Հենց շարադրում եմ, ոնց որ փշալար ծամեմ Կամ ոխրագույն բետոնին ինչ-որ բան ցանեմ Ես պարտված լավատես եմ, ձևը մարդ սպանեմ Բայց ուրական հլտես, ուզում եմ թարսնայն Կարամ ես մի խաղակեսը ու դար պասպայ Ու հարցակվեմ մյուսին, եթե իմաստ կայ Ընկերես ինքս ասել եմ ինձ նվաստա են Ու անիմաստ պտի արարի այս ամենը Կյանքը բեմա, իսկ մենք ամաչկոտենք Մեր աշխարը հենա, մի քիչ մոտենք գնում Համալար կոտենք, համ գիժ, համ է պոնտենք Մեր ցանկությունները ծնողն ու աբորտնենք անող Մենք լակոտնենք անցյալ կարգերի Այսօրվա բոյկոտնենք, վաղը ես իմ օրնենք Պլուս չդադարողնենք Բաղձան ազատվել պարտքերից անիմաստ ուժողն ու վայելողն ենք